Սինապսիսը ավելի մեծ ընկերություն լալուն 10 տարի առաջ զնաձև իրաժեն 86-ն իվեր կոյություն ունի, բավական լավ չանելներ ունի, մեզի համար շատ ավելի թիրուն գլավ իրաժի ադրսակները շատ մարդոց հասցնել Սինապսիսի գաբուղիներով։ Հայաստանում հունիսի 26-ից հուլիսի 2-ը կանցկացվում են ԱՊՀ երկրների 6-րդ բաց երիտասարդական դելֆյան խաղերը, նվիրված մեծ հայրենականում հաղթանակի 65-ամյակին։ Խաղերն անցկացվում են մեր երկրի կառավարությունն ու մշակույթի նախարարությունը ԱՊՀ երկրների հումանիտար համագործակցության միջպետական հիմնադրամի աջակցությամբ։ Դելֆյան խաղերը սկիզբ են առել մեր թվարկությունից առաջ 582 թվականին և խորհրդանշել են վիշապ Պիթոնի նկատմամբ Ապոլոնի տարած հաղթանակը։ Խաղերն անցկացվել են Ապոլոնի գլխավոր սրբավայր Դելֆիկի տաճարի մոտ, մինչև երկրորդ համաշխարհային պատերազմը Հունաստանն է վերականգնել խաղերն անցկացնելու ավանդույթը։ 7 տարի առաջ ԱՊՀ շրջանակում մեկնարկած խաղերին Հայաստանն արդեն 5 անգամ մասնակցել է և շահել 13 ոսկե, 8 արծաթե և 12 բրոնզե մեդալ։ Հայաստանյան խաղերին մասնակցության հայտ է ներկայացրել 14 երկիր։ Սկզբունքը այն է, որ ժյուրին պետք է լինի միջազգային և պետք է լինի մաքսիմալ հավասարակշռ։ Շատ խրախուսում է, որպեսզի ժյուրի մեջ ընդգրկված լինեն գոնե ժյուրիի նախագաները, պարնվազն լինեն շատ հեղինակավոր ճանաչված մարդիկ։ Եվ այդ իմաստով մենք հիմնականում այդ սկզբունքով էլ ընդգրկել ենք։ Հայաստանի ազգային պատկերասրահում ամռան ամիսներին հիմնական ցուցադրությունից բացի նախատեսված է 2 ցուցահանդես, հուլիսին կներկայացվի չինական ժամանակակից լուսանկարչություն, օգոստոսին 150 կալենցի գեղանկարները։ Ամռան շոկը, սակայն, անհարմարություն է պատճառում ոչ միայն մարդկանց, այլև գեղանկարներին։ Հայաստանի ազգային պատկերասրահում օդափոխության խնդիրը լուծված չէ։ 60 սրահներում փորձում են օդափոխություն ապահովել պարզունակ միջոցներով։ Պատկերասրահի տնօրեն Փարավոն Միրզոյանը տեղեկացրել է, որ ամռան ամիսներին այցելուների քիչ քանակը պայմանավորված է սրահներում տիրող բարձր ջերմաստիճանով։ Երբ որ շոկ հալինում, չէ, մարդը շունչը կտրվում է, այնտեղ նկարի և գրունտի շերտը փոփոխություն է տեղի ունենում և դրանից էլ առաջանում են վնասվածքներ են առաջանում։ Վաղն ավարտվում են Հայաստանում վրաց գրականության օրերը, հայ վրացական ամենամյա գրական փառատոններն ունեն 40-ամյա պատմություն և ամեն անգամ գրական օրերի շրջանակում ներկայացվում են վրաց գրականության նմուշները հայերեն, իսկ հայ գրականությունը վրացերեն թարգմանությամբ։ Գրողների միությունում այսօր արդի վրաց արձակի անթոլոգիայի շնորհանդեսն էր, գրքում զետեղված են ժամանակակից 15 վրացի գրողների լավագույն գործերը։ Վրացական պատվիրակությունը շնորհակալություն է հայտնել գրքի հայերեն թարգմանության հեղինակներին, իսկ Վրաստանի գրողների միության նախագահը թարգմանիչ Գագիկ Դավթյանին խնդրել է ներկայացնել հայերի նկատմամբ առանձնահատուկ սերն արտահայտող և հայ ժողովրդին նվիրված իր բանաստեղծական հայերեն թարգմանությունը։ Գենացվալ է, այ բուբենդ քեզ Աստվածը թելադրել, դու ժողովուրդ Աստվածատուր, դու քարեղեն Աստվածատուն, զորուչեղան մեզ բաժանել աշխարհավեր հողմերն անգամ։ Ժամանակակից աշխարհին, որը բազմաթիվ ժողովուրդների լավ հարաբերությունները կասկածի տակ է դնում, պետք է մեր այս գրական օրերի տեսագրությունները ցույց տանք, որպեսզի տեսնեն, թե ինչ հարաբերություններ ունեն հայ և վրաց ժողովուրդները։ Գիրքը ներառում է իր մեջ ժամանակակից վրացական լավագույն 15 արձակագիրների գործերը, շատ գունեղ կայացած և ներկայանալի մի արձակ։ Եկիք համոզվենք, որ իսկապես ժողովուրդների իրար ճանաչելու կյանքում պատմության, մշակույթի և այլ ամենակարևորը գրականությունն է։ Երիտասարդները կարդում են ու հորդորում են կարդալ մյուսներին։ Բոլորս գնում են գիրք կարդալու, ակցիայի կազմակերպիչը հայկական ֆլեշմոբ դիվիզիոնն է, նպատակը 2-ը՝ ցույց տալ, որ հայ երիտասարդները չեն հեռացել գրքից, բայց նաև ընթերցելու կոչ անել։ Քաղաքի կենտրոնում գրքերով ակցիան 2-րդն է, բայց ոչ վերջինը։ Իդեպ ֆլեշմոբ նշանակում է անսպասելի ակնթարթային ակցիա։ Ակցիայի նպատակն է ապացուցել և ցույց տալ ոչ միայն հայերին, այլ նաև ամբողջ աշխարհին, որ հայերը ընթերցող ազգ են։ Ակցիաները մեր լինելու են շարունակական։ Եվ կրկին մեծ ֆուտբոլի մասին, աշխարհի մարդկանց սրտերն այսօրվանից բաբախում են ֆուտբոլային ռիթմերով։ Հարավաֆրիկյան Հանրապետությունում մեկնարկել է ֆուտբոլի աշխարհի առաջնությունը, որին մասնակցում են Կաշվե գնդակի մեր ժամանակների գրեթե բոլոր մեծ վարպետները։ Այսօրվանից սկսած և 30 օր շարունակ նրանք հանուն ոսկեզօծ գավաթիկը ցուցադրեն այն ամենը, ինչի ընդունակ են միլիարդավոր մարդկանց պարգևելով բազմաթիվ հաճելի պահեր։ Տիգրան Դանիելյանը զրուցել է նրանց հետ, ովքեր նախորդ դարում են մասնակցել աշխարհի առաջնության եզրափակիչ փուլին և նրանց հետ, ովքեր մեկնաբանում են Մունդիալ 2010-ի խաղերը։ Առաջկա 31 օրերի ընթացքում այս հնչյունները լսելի կլինեն գրեթե բոլոր տներից։ Ֆուտբոլը կլինի ընտանեկան և ընկերական հավաքների լավագույն առիթներից մեկը։ Շատ եմ հոգնում։
Մեկնաբանելուց հետո Էդուարդն այս արտահայտությունն ամենից շատ է կրկնում, բայց ինչեր չես անի հանուն ֆուտբոլի ու ֆուտբոլասերների։ Իմ թիմում երկու բրազիլացի կա, Մայկոն ու Կական, իմ թիմում երկու արգենտինացի կա, Մեսին ու Իգուայինը։ Այո, այս բոլոր անվանի ֆուտբոլիստներն էլ խաղում են Կարեն Գիլոյանի թիմում։ Ֆենտեզի ֆուտբոլում այսօրվանից մեկնաբաններն ամեն օր խաղերից բացի հեռուստադիտողների համար մեկնաբանելու են առաջնության ընթացքը։ Կարեն Գիլոյանն ունի դրանք ավելի լավ ներկայացնելու իր մեթոդները։ Ես դավանում եմ գոլարատ ու հարցակողական ֆուտբոլ։ Երբ որ խաղում ինտրիգ կա, երբ որ թիմերը մինչև վերջին վարկյանը պայքարում են, երբ որ հետաքրքրությունը չի մեռել արդեն 10-րդ րոպեին, ասենք, միշտ էլ հետաքրքիր է վարել։ Աշխարհի առաջնության եզրափակիչ փուլերին մասնակցել են նաև մի շարք հայ ֆուտբոլիստներ տարբեր երկրներից։ Շատերն են հիշում 1982-ին Բելգիայի հավաքականի դարպասը Խորեն Հովանիսյանի խփած գոլը։ Նրա համար, սակայն, այն մոռանալի է այն ժամանակվա աշխարհի չեմպիոն Արգենտինայի հավաքականի հետ խաղը։ Ընդամենը 2 գոլ, մեկի հեղինակը ինքն էր, մյուսինը Մարադոնան։ Խորթային միության հավաքական ընդգրկվելն արդեն այդ ժամանակ ֆուտբոլիստի համար մեծ հաղթանակ էր։ 300 միլիոնանոց ժողովրդի մեջ ընտրվում է 20 ֆուտբոլիստ, թե պատկերացրեք ինչքան պետք է դու աշխատես, ինչքան պետք է չարչարվես, ինչքան պետք է ուժեղ լինես, որ ընդգրկվես հավաքականների մեջ։ Խորեն Հովանիսյանից ավելի վաղ ԽՍՀՄ հավաքականի կազմում հանդես է եկել հայկական ֆուտբոլի մեկ այլ լեգենդ Էդուարդ Մարկարովը։ 24 տարեկան Մարկարովը 1966-ի առաջնությանը միայն մեկ խաղ է խաղացել, բայց հաջորդ 44 տարիների ընթացքում հաճախ է հիշում այդ օրը։ Այդ խաղից այժմ միայն լուսանկարներ են մնացել։ Այդ պադիոմը, որ դու հավաքականի խաղացող ես։ Այն ժամանակներից մինչև հիմա բազմաթիվ կարևորագույն խաղերը մեկնաբանել Սլավա Սարգսյանը, փորձառու մեկնաբանը հիշում է իր մեկնաբանած գրեթե բոլոր ֆուտբոլային առաջնությունները։ Բնականաբար մենք ավելի շատ ուզում ենք տեսնել մեր ֆուտբոլիստների խաղը խորհրդային միության հավաքականի կազմում։ Տպավորիչ էին և Խորեն Հովանիսյանի, և Էդուարդ Մարկարովի խաղերը։ Արդեն մի քանի ժամ ինչ աշխարհի ֆուտբոլասերների ուշադրությունն ուղղված է Հարավաֆրիկյան Հանրապետությանը։ Այնտեղ են աշխարհի ֆուտբոլային աստղերը, որոնք իսկական տոն են պարգևում միլիոնավոր մարդկանց։ Տիգրան Դանիելյան, Տիգրան Բաբայան, Հայլուր։ Ֆուտբոլային հրավառությունն առաջինի եթերում շարունակվում է եւ ընդամենը 2 ժամից 23:30-ին Ուրուգվայ-Ֆրանսիա հանդիպումն է։ Ուրուգվայի ազգային հավաքականը 2 անգամ նվաճել է աշխարհի գավաթը հեռավոր 1930-ին եւ 1950 թվականներին, իսկ Ֆրանսիայի ազգային ընտրանին աշխարհի գավաթը նվաճել է 1 անգամ 1998 թվականին։ Վայելեք գեղեցիկ խաղը առաջինի ուղիղ եթերում։